Այս օրերին Գորիսում մարդիկ ժամանցն ապահովելու նոր միջոց ունեն։ Ֆրանկոֆոն կենտրոնում նրանք կարող են հուլիսի 3-ից 5-ին անցկացվող կինոփառատոնի շրջանակում դիտել վերջին տարիների արտադրության 7 ֆիլմերի ընտրանին։ Դրանք ցուցադրվում են բնօրինակով հայերեն ենթագրերով։ Մենք պատերազմյան և հետպատերազմյան երկրներում ցուցադրում ենք ֆիլմեր։ Արդեն երկրորդ անգամ Գորիսի տարբեր հատվածներում ցուցադրում ենք վավերագրական անիմացիոն ֆիլմեր։ Նախորդ տարի, երբ առաջին անգամ եկանք Գորիս, շատ հավանեցինք։ Հասարակությունը շատ հյուրընկալ է։ Ուրախ ենք, որ ծանոթացանք տեղացիների հետ։ Փառատոնի առաջին օրը Գորիսի ֆրանկոֆոն կենտրոնում ցուցադրվեց Սիցիլիայի արջերի հայտնի փախուստը ֆիլմը, որի գործողությունները տեղի են ունենում սիցիլական լեռներում արջերի թագավորությունում։ Հանդիսատեսից յուրաքանչյուրն ուշադրությամբ դիտեց այն և յուրաքանչյուրն ինչ-որ բան տարավ իր հետ։ Առաջին հատվածում ցուցադրվում էր արջերի մտահոգությունը իրենց զավակի մասի, և ես այդտեղ մեծ համեմատություններ տարա մարդկանց և կենդանիների միջև, որ ինչպես մեր հայրիկները և մայրիկներն են մեր մասի հոգտանում, այդպես էլ կենդանիները։ Եվ նաև այդտեղ պարզ երևում էր, թե ինչպես են նրանք հանուն իրենց երեխայի, ուզում իրեն նույնիսկ իրենց կյանք կարող են տալ, և այդպես էլ մեր ծնողները։ Այնտեղ ներկայացված են մարդկանց իրական կյանքը, սակայն արջերի կերպարանքով, և ըստ ինձ դա հիմնականում խոսում է հայրենասիրության մասին, որ յուրաքանչյուր ժողովուրդ պետք է ունենա իր արժանավայել առաջնորդին։ Կինոփառատոնի շնորհիվ Հայաստանի մարզերում ներկայացվում է ֆրանսիական մշակույթը, նաև այդպիսով ամրապնդվում տարբեր երկրների հետ համագործակցությունը։ Ես շատ կուզենայի, որ այսպիսի միջոցառումներ մեր քաղաքում շատ լինեին, որպեսզի Գորիսի մշակութային կյանքը էլ ավելի զարգանար, և մենք խոստանում ենք, որ մեծ հաջողությամբ կդիտենք։ 3 օր շարունակ քաղաքի տարբեր վայրերում կցուցադրվեն թե մեծահասակների, թե մանուկների համար նախատեսված ֆիլմեր։ Նշենք, որ կինոփառատոնն իրականություն է դարձել Հայաստանում Ֆրանսիայի դեսպանության, Ֆրանսիական ինստիտուտի, Լեգիլ ֆրանսիական կազմակերպության, Գորիսի համայնքապետարանի և Գորիսի ֆրանսախոսների մշակութային կենտրոնի համագործակցությամբ։